Ամեն օր վերկացից մինչև ավարտի ազդանշանը ուսումնական ստորաբաժանումում ընթանում են տարաբնույթ մարզումներն ու պարապմունքները։ Արվում է առավելագույնը ամրապնդելու և կատարելագործելու զինվորների մասնագիտական հմտություններն ու ունակությունները։ Հիմնական ուշադրությունը դարձնում ենք ֆիզիկական պատրաստության որակի բարձրացման, մարտավարամասնագիտական պատրաստության որակի, գրակային պատրաստության, ինչպես նաև աշխատանքներ ենք իրականացնում, որպեսզի բարձրացնենք մեր զինծառայողների կրթական ցենզը։ Դեպի նշանակված դիրքերը առաջ, հարտի! Այսպես ու նման վարժանքների շնորհիվ են ներդաշնակվում ամիսներ առաջ բանակի շարքեր համալրած ժամկետային զինծառայողների գործողությունները, կատարելագործվում են նրանց արագ և արդյունավետ գործելու, Գնդացրոս Շամայանը պատրաստ է մարտի! Կցագրված զինատեսակներով առաջադրված խնդիրները, լիարժեք կատարելու ունակությունները։ Երբ որ նոր ենք եկել, չենք հասկանում դեռ այս ամեն ինչը, ավելի լուրջ չենք նայում այս ամեն ինչին, բայց որ արդեն մենք բանակում ենք, սկսում ենք ավելի լուրջնել այս ամենին։ Օր-օրի ամենաառաջընթաց տեսնում ենք, այդ ամեն ինչը գալիս է մեր սպաներից եւ մեր կողքը կանգնած են ընկերներից, ովքեր մենակ աջակցում են մեզ ամենաարցում։ Լինի ստորաբաժանման տեղակայման վայրում, թե դաշտային պայմաններում, տեսական ու գործնական դասաժամերը հաջորդում են մեկը մյուսին։ Բոլորը միակամ ու անտրտունջ պարապում են, շտկում թերություններն ու բայլավում ցուցանիշները։ Փորձում ենք անհատական մոտեցում ցուցաբերել մեր ենթակա ազդակազմին, որպեսզի մեր զինվորը կարողանա լավ եւ գերազանց մակարդակի տիրապետի այն ամենը, ինչը բնորոշ է իր մասնագիտությանը։ Տղաներին խորհուրդներով օգնում և ոգևորում է սերժանտ Մխիթարյանը, որը ժամանակին անցել է այս նույն դասընթացները, ներկայումս իբրև կրտսեր հրամանատար, իր փորձն ու փորձառությունն է փոխանցում պատրաստության ծրագիրը անցնող զինվորներին։ Պատրաստ, գերազանց։ Արդեն 16 ամսվա զինծառայող եմ, ծառայությունս համ կազմակերպել եմ մարտական հերթապահությունով, համ էլ ուսուցանել եմ մյուս զինծառայողներին, թե ինչպես նույնը կատարել արդեն իրենց նախորոշված զորամասերում։ Հայաստանում ամերիկյան համալսարանի ուսանողն ու ապագա ծրագրավորողը ասում է. իր իսկ փորձից գիտի, զինվորին մասնագիտական գիտելիքներ հաղորդելու, դրանք հղկելու լավագույն միջոցը գործնական պարապմունքներն են։ Տեսական գիտելիքները կարևորում ենք, սակայն գործնականով ավելի լավ է տպավորում զինծառայողի մոտ ուսուցանվող թեման ու ինքը արդեն ինքնուրույն փորձում է դա ու հետագայում կարողանում է կիրառել ավելի լուրջ խնդիրներ կատարելիս, ինչպիսին են մարտական հերթապահությունը։ Ինչքան էլ որ լսում ենք, կարդում ենք, մեկը մենք այդքան չենք պատկերացնում, ինչքան գործնականում մենք անում ենք, ցույց ենք տալիս ամեն բան, նույնն էլ մեզ են ցույց տվել, ու մենք արդեն մեր ընկերներին ենք ցույց տալիս, որպեսզի իրանք կարողանան ավելի լավ տիրապետեն։ Գործնական վարժանքները մեզ հմտացնում են, օր-օրի կարողանում ենք այնպիսի մարտավարատեխնիկական ուժ ձեռք բերենք, որը որ մեզ հետագայում պետք է գալու։ Առաջիկա քննություններին ընդառաջ ուսումնական ստորաբաժանման զինվորները անտրտունջ ուսանում ու բայլավում են ցուցանիշները։ Սա անվերջ ու շարունակական գործընթաց է, կատարելությանը ձգտելու միակ միջոցը։ Տիրապետում եմ բոլոր պարտականություններին, գերազանցիկի կոչում ունեմ, շնորհակալական նամակ են ուղարկել տուն, ամեն ինչ անում եմ, որ ընտանիքիս պատիվը բարձր պահեմ։ Մնացել են արդեն հաշված շաբաթներ քննություններին, իմ կարծիքով նրանք լիարժեք պատրաստ են ու կարողանան քննություններին գերազանց արդյունք ցուցաբերել, որից հետո արդեն կտեղափոխվեն իրենց նախորոշված զորամասեր։ Մենք հրամանատարներս անհատապես ենք մոտենում զինվորին, քաջալերում ենք, անձնական օրինակով ենք շատ ժամանակ նաև հանդես գալիս եւ ես տեսնում եմ, որ մեր զինվորը քննությունների ավարտից հետո ունակ կլինի պաշտպանելու Հայաստանի Հանրապետության պետական սահմանը։